Սիրելի հայրենիներ, մենք մեծ ուրախությունով կհրավիրենք ձեզ մեզի միանալու ամեն գիրակի գեսօրի այդ ժամը մեկին հայկական չերմ հոգիով դերը բաշտելու և օգտաշատ բակկամներ լսելու, նույնադեն մանուկներու և բադանիներու ձրակիրները վայելելու։ Ամեն չորեքշաբթի ժամը 11-ին կանանց Սուրբ Գրքի սերդողություններ կկատարվին 204 սենյակի մեջ, որոնցուք սրդանց հրավիրված եք։ Ամեն ուրբաթ ժամը 7:30-ին բոլոր ընտանիքով կհավաքվենք աստվածաշունչը սերդելու։ Հատուկ հայտակիրներ ունենք մանուկներու մանգամուսրենը սկսյալ մինչև երկրորդական վարժարանի պատանիներու համար։ Սրդանց կհրավիրենք մեր բոլոր ազգի զավակները, մեծ կամ բզդիկ, այլ կամ գին, թորնիկ կամ ձորնիկ, քրիստոնեական հրակրություն եկեղեցին միշտ պատրաստ է ձեզի ողջակուրելու, ընդունելու և քաջալերելու ձեր բաբենական հավատքի ճամփորդության մեջ։ Հրամեցեք, մի ուշանակ մեզի միանալու։Նոր տարվա այս անցուդարձից արդեն վերջացած, ավելի հանդարտ մտքով տարին շարունակում ենք, ամեն։ Ուրեմն, երբ որ հավաքվում ենք Աստծո տան մեջ, ամենալավ բաները անգամ մեր աչքից հեռու են գնում, որովհետև մենք ոչ թե ամենալավ, այլ գերագույնին ենք հանդիպում։ Երբ որ փոքր երեխային ուզում ես, որ ինքը լավագույնին գնա, պիտի ցույց տաս այդ լավագույնը և պիտի ինքը թողի այն ինչ որ առաջվաններ։ Հավատացեք, Աստված լավագույնը ունի պատրաստած մեզ այս տարվա համար, ամեն, և նա մեր աղոթքների մեջ ցույց է տալիս, որ այս տարվա համար մենք ավելի շատ պետք է ջերմեռանդությամբ տիրոջ առաջ գանք, և Աստված պատրաստ է յուրահատուկ կերպով օրհնելու մեզ։ Եթե հավատում ես, որ Աստված պիտի օրհնի քեզ, քո ընտանիքը, քո կյանքը, կարող ես տիրոջ ասել Տեր, շնորհակալ եմ և հավատում եմ քեզ։ Քո սրտի փափագ ասա տիրոջը, քո սրտի գոհությունը արձակիր տիրոջը։ Եկեք կանգնենք տիրոջ ներկայության մեջ, ովքեր որ հարմար են կանգնելու, հարմար են ազգում, եթե ոչ հանգիստ եղեք, կարող եք նստած մնալ, բայց միասին տիրոջը փառք տանք և շնորհակալ լինենք։ Սիրելի մեր երկնային Հայր, մենք քեզ փառք ենք տալիս, մենք քեզ շնորհակալ ենք քո հավիտենական սիրո համար, մենք քեզ փառք ենք տալիս, որ դու բարի Հայր ես, մենք քեզ շնորհակալություն ենք ասում, որ դու մեզ բարի ես, շնորհակալություն ենք ասում, հետ եղար, ես փառք ենք տալիս Տեր, նաև այս տարվա համար, որ դեռ պիտի շատ-շատ հիանալի կերպով հայտնվես։ Սիրելի Տեր, մենք խնդրում ենք, որ այսօր ամեն ծանրություն վերցնես մեր վրայից, և քո Սուրբ Հոգի առաջնորդությունն ենք ուզում, որ քո հրաշալի ներկայությունը մեր մեջ առատացնի, ով Տեր, որ մենք էլ կարողանանք մեր դժվարություններից, մեր կյանքի հոգսերից այն կողմ քեզ փառաբանենք և մեծարենք, որովհետև դու միայն արժանի ես Տեր, կարող ես տիրոջ ասել, Տեր, դու արժանի ես փառաբանության, քո սրտի փառաբանություն արձակիր տիրոջ ասա Հիսուսին, Հիսուս, դու արժանի ես փառաբանության, քոնն է ողջ փառքը Տեր, քոնն է ողջ օրհնությունը, հալելույա, շնորհակալ ենք տիրոջ, եկեք միասին մեր ծափերը բարձրացնենք փառաբանության, ողջնենք Թագավորին, որտեղ են ձեր հարուստ ծափերը, որ ուղված են մեր փրկչին, հալելույա, պատրաստ եք փառաբանության, ինչ-որ մեկին նայիր, հետ դարձի, շրջվիր, նայիր, տես մեկին, ասես նայի աչքերի մեջ, ասա, արի միասին փառաբանենք Հիսուսին, ամեն։ Բարձրացնենք մեր ծափերը,
մենք ուրախ ենք, որ այսօր հոսեք։ Գիտեք, երբ որ գխոսենք optimist եւ pessimist մասին, շատ հաճախ գսենք կավատը բարաբ է։ Եվ ուրիշներ գսեն կավատը լեցուն է։ Մենք ուզենք optimist-ներ լալ։ Հայրեն ինչ է։ Լավադեսը լալ։ Եվ լավադեսը լալ կնշանակե COVID-ից կթարնաս եւ իրեն լավ բան մգսես։ So գնաս COVID-ից թարնալ հիմա եւ լավ բան մսե։ Փարի բան մը։ Ուրախացուր զինքը, քաչալերե զինքը։ Ես կուզեմ ցեզի լավ բան մսել, ուրախ եմ որ եկեղեցին գես լեցուն է։ Եվ գփափակին որ ասված լման լեցուն է, համաձայն եք հետս։ Լման լեցնելու համար ալ մենք պիտի քաչալերենք մեր սիրելիները, մեր հարազատները, որ մեզի միանան եւ դերը բաշտեն մեզի հետ միասին։ Ուրախ եմ, երբ որ դուրս գելեմ, շատ հաճախ ադեններ ցեզ մեջ ոմանք կսեն, շատ ավոր խոսեցար Հովիվ ջան, ինչու՞ համար ուրիշներ չեն քարաս եկեղեցին։ Ինչու՞ համար ավելի մարդ չկա։ Ուրիշներ գոքան արտակ եղբոր գսեն, ինչ քեղեցի բաշտամունք էր, վայլեցին, ինչու՞ համար եկեղեցին չի լեցվիր։ Եվ վերջնա գսեն, ինչու՞ համար ժամը 1-ին բոլոր ժողովուրդը հոս չերելար։ Ես ա գսեմ, ժամը 1:30-ին գլեցվի եկեղեցին, ասիկա լավադեսությունն է։ Բայց բախնամ, որ եթե ժամը 1:30-ին ասենք եկեղեցին կսկսենք, ժամը 2:00-ին լման գլեցվի։ Ամենս որ մենք դակավին գորոշենք ժամը 1-ին անել, եւ հուսանք որ ամենս հավաքվենք ժամը 1-ին եւ միասնապար դերը բաշտենք, քանի որ իսկապես խոյակապ պաշտամունք է, երբ դերոջը ներկայության մեջ կերտանք, գվայլենք իր ներկայությունը, գվայլենք իր սերը, գվայլենք այդ հավատքի ճոխությունը, որ ինքը պատրաստ է մեզի բարգևելու։ Եվ գիտեք, պաշտամունքը դերը փարապանել է երկով, երաժշտությունով։ Բայց պաշտամունքին մյուս մասը խոսքը գարտալ է եւ խոսքը հասկանալ է։ Խոսքը ընդունիլ է։ Եվ անցնող գիրագիծ ես այդ բաժնեք ցեսա, որ գուզեմ շարքը սկսել եւ սկսած եմ, թե ինչպես դերը գվերագանքնեցնե դգարը, հոգնածը, ինգածը։ Անցնող գիրագի խոսեցանք, դերը գվերագենթանացնե կամ գվերագանքնե գոդրածը։ Եվ ասենք, որ գոդրածը լալու համար դերը նախ մեզի պետք է թիմակրավե մեր մեղքին մեջը։ Եվ երբ որ մենք թիմակրավենք մեր մեղքին մեջը, եւ զղջումի հոգի ու կա, եւ գիտակցենք, որ մենք պատճառն ենք այդ մեղքին, եւ նույնադեն գտեսնենք, որ դերը պատրաստ է մեզի վերցնելու, այդ գոդրած վիճակին դուրս կգանք եւ դերը մեզի կգանքնեցնե, հաստատ կգայնեցնե։ Այսօրվա նույնը, որ գուզեմ ցեզի այդ բաժնեք ցիլ, անիկա է, որ սերը գվերագանքնեցնե հուսահատածը։ Կյանքի մեջ ուզենք կամ չուզենք հուսախապություններու կհանդիպինք։ Երազներ ունենք, փափակներ ունենք, որ գսկսենք մեր կյանքը այդ մեծ երազներով, մեծ փափակներով։ By the way, Ջորջի Գերտագոր անգլերեն պաշտամունքին խոսել, այսպես որ մի կարծեք, որ կարոս չուզեր մտի գնել։ Դերս ինք ուրիշ տեղ պիտի կործածի։ Պետի գնալ Գերտագ, որ իրեն դեղը ցուցնե։ Ուրեմն այսօր դառնանք, թե դերը ինչպես հուսահատածը կվերագանքնեց։ Եվ հետաքրքրական նանիկա է, որ երբ այս նյութի մասին մտածի, այ դերը իմ սրտից վրա թրավ, երկու դիգիններ, երկու գանայք։ Եվ գանայքը գառնենք այսօր, թե ինչպես դերը կործածե հրութին սերը, իր գեսուրը, շիտակե պարը, գեսուրը վերագանքնելու։ Չենը, գյանքի մեջ ամեն անց հուսախապություններ ունի։ Իրականության մեջ հուսախապությունը, երբ իր կակատնագետին կհասնի, հուսահադության կվերածվի։ Սա երկու դարբեր բարեր են, մենք շատ հաճախ այս երկու բարերը իրարու հետ փոխատար սապար կործածենք, կամ իրար դարբերություն չենք ներ, սակայն մեծ դարբերություն կա, քանի որ գյանքի մեջ հուսախապությունները շատ են։ Հուսախապություններ կունենաս, երբ ամուսինդ քո ակնկալությունները չամփոխացներ, կամ դիգինդ քո ամփոխած քո ակնկալությունները չամփոխացներ, զավակներդ, երբ քո ակնկալությունները չեն ամփոխացներ, կործադերդ, քո երևակայածդ, ակնկալածդ
չգրնար իրակորձել։ Թբրոց կերտած դարիներով գզարքանաս, գաջիս, գմեծնաս, գսորվիս, քախնիկները գտնաս, երթած որ կորձ աշխատիս, կտեսնես որ այդ սորվածները չես կրնար օգտագործել, կամ քու բասը ընկերությունը քեզ գշահակորձի եւ հուսախապության մեջ գնաս։ Հուսախապությունը ամեն անհադի կբադահի, փախուս չի գա։ Սակայն գուզեմ հաստատել, որ հուսախապությունը պետք չէ հուսահատության վերածվի։ Երբ հուսահատության վերածվի, սակայն մեր դերը պատրաստ է մեզի վերականգնեցնելու։ Պարզապես հարցում մնեմ, քանիներդ հուսախապ եղած եք։ Ամենադեն։ Ադենադեն, օքեյ։ Քանիներդ հուսահատած եք, ցերք մի վերցնեք, ասի ամոթ եք, ասի վիծերսեմ, ամեն մարդինձի բիդի սխալ բան մտածի մասից։ Ձեր հուսախապությունը փախուս չի գա, հուսահատութենեն պետք է որ հուսափենք, եւ դերը միջոցներ դված է, եւ Նոեմիի եւ Հրութի թեպքերը ես կխորին, որ շատ օգտակար դիտելա։ Բոլոր քրկեն պիտի խոսիմ, այնպես որ բոլոր պատմությունը պիտի չի գարթանք, սակայն թեպք պիտի առնենք։ Սակայն հոնչանցած գուզեմ հետեւյալը ցեզ հետ բաժնեցնել։ Ինչն է կյանքի մեջ, որ մեզ հուսախապության եւ հուսահատության գարաշնորթ է։ Ինը գեդեր գուզեմ ասոնք ինտերնետեն արի եւ համացայն եմ ասոնց։ Ինը գեդեր կան, որ մենք կյանքի մեջ կանցնենք եւ առակ-առակ պիտի անցնենք, քանի որ ասի կա ուղակի քարոզիս նյութը չէ, սակայն քարոզիս գորիզն է, ինպետեսն է։ Եվ որ թուն եւ ես օդար գսկանք շրջանագի մեջ, առաջին հուսախապությունը հոնգեու կա։ Օդար գսկաս։ Իրականության մեջ ես երբ որ առաջին անգամ Կալիֆոռնիա փոխադրվեցա, մեծ եկեղեցի սկսա հաջախել հայկական, եւ այդ եկեղեցի մեջ մեծ ամասությունը ամերիկա հայեր էին, եւ օդար փարը որտեղ էին հայերուն, որ ամերիկայի մեջ կգտնվեն, մենք օդար ենք գսենք։ Բայց օդարը այդ անցնը, որ երբ որ շրջանագիտ մեջ կմտնաս, կտեսնես, որ քեզ չեն ընդունիր։ Եվ ինքդ օդար գսկաս։ Երկրորդը, երբ որ քեզ գանդեսեն այն շրջանագը, երբ որ անդես ես, այսինքն մեկը քեզ հոնես, բայց քեզ չի տեսնել, քեզ երբեք կարևորություն չի դար, անդես կլա քեզի հանդեպ։ Երրորդը, երբ որ գյանքիդ մեջ, օրվանդ մեջ ներշնչում մչունիս, չես արթնար երևակայելով, երազելով, որ այսօր հետևյալ նպատակը պիտի իրագործեմ, ներշնչում ես ձերսը գյանքդ, այդիկա հուսախապության արդյունքն է, որ հուսահատության գարաշնորթ է։ Հաջորդը, երբ որ ինքզինքդ անգարող կսկաս, անզոր կսկաս, միջոց չունիս, որ գարենաս քու թեպկերուտ վրա, քու բարականերուտ վրա իշխես։ Հաջորդը, ինքզինքդ քերի կսկաս այն պայմաններում մեջ, որ կգտնվես։ Ադիկա քեզի հուսախապության կդանի եւ վերջիվերջո հուսահատության կդանի, եթե այդ զգացումիդ վրա չես կրնար դիրաբեդել։ Հաջորդը սկացումը կամ հաջորդը ապրումը հետևյալն է, երբ որ ինքզինքդ սահմանափակ կսկաս, limited կսկաս, ասոնց ամեն անգլերենն է, եթե դամ թերևս կհստականա, առաջինը alienate կսկաս, alienation, forsaken, undesfaz կսկաս, uninspired կսկաս, powerless կսկաս, oppressed կսկաս, իսկ վեցերորդը որսի limited կսկաս, սահմանափակ կսկաս։ Այլ խոսքով, այնպես մը գսկաս, որ չես կրնար քու իրավիճակները դուրս գալ։ Հուսախապությունը այդ ապրումը կբերե հուսահատությունը անոր կակատնագետին կհասցնե քեզի։ Կամ գնայիս վիճակիդ եւ ինքզինքիդ գսես ջագարակիրս է, ջագարակիրս է, թադաբարդված գսկաս, որ չես կրնար այդ ջագարակրեն դուրս գալու։ Ինչ որ գնեմ, զուրկ երթա։ Ութերորդը, քերի գսկաս այն պայմաններում մեջ, որ ես, այսինքն you feel captive, չես կրնար այդ ստրգութենեն կամ այդ քերութենեն դուրս գալ, քանի որ մոլություններ ունիս, սովորություններ ունիս, որ քեզի քերի հարցուսած են, եւ դու անկարող ես այդ քերի վիճակեն, ստրուկ վիճակեն դուրս գալու։ Իսկ իներորդը, helplessness, լման անկարող գսկաս ինքզին։ Հայելին գնայիս կսես,
չեմ գնար։ Չեմ գնար։ Չեմ գնար։ Հիմա վեցենք աս ինը իրավիճակները հուսախապության վիճակներն, որոնք հուսահատության գարաչնորդ են։ Պատճառը, որ ասոնք հուսահատության գարաչնորդ են, քանի որ մարդ առած 3 հատ հիմնական պետք ունի։ Ասոնք կարևոր է, որ ասեմ, որ միտքերնիտ նա, եթե նոթակրեք, ազատ սկացեք նոթակրելու։ Մարդ առած 3 կարևոր գարիքներ ունի կյանքի մեջ նորմալ բնական կյանք ապրելու։ Առաջին գարիքը, որ մարդ առած պետք ունի, անա հարաբերություն է, փող հարաբերություն է։ Մենք ստեղծված ենք Աստուծո կողմեն, որ երբ ստեղծեց Ադամ Եվան, ասավ, մենք մեր պատկերին համեմատ մարդը ստեղծենք։ Եվ կգարտանք ասել, Աստված ստեղծեց Ադամը եւ Եվան, առաջին գլխու մեջ։ Երկրորդ գլխու մեջ կբացատրի, թե ինչպես նախ Ադամը ստեղծեց, վերջին Եվանը ստեղծեց։ Բայց երբ կգարտաս, պիտի նշмарես, որ Աստված քիդագից է, որ քանի որ իր մեջը ինքը Աստված փող հարաբերություն ունեցող Աստված է, մարդ արարածը ստեղծեց ամենահիմնական գարիքով, որ հարաբերություն ունենա ուրիշ մարդոց հետ։ Ոչ կենդանիներու հետ, ոչ փնության հետ, հապա մարդ մարդու հետ։ Եվ ասիկա ջեներիկ ձևով կգործածեմ, որ ոչ թե այր մարդ այր մարդու հետ կաղապարով, այբա մարդիկ իրարու հետ փող հարաբերություն ունենալ։ Երկրորդ անհրաժեշտ պետք է, որ մարդ ունի անալ ապրելու գարելիություն ունենա, ապրելու միջոցառումներ ունենա, survival։ Ասիկա դրված է մարդուն մեջը, անոր համար մարդ արարած չուզեր մեռնել, քանի որ Աստուծո դրված պետք մը գա իր մեջը, որ քոյադևե, ապրելա հարադևե։ Աստեսակ փարմը գա, չէ, հարադևականություն, փարարանը բացի survival-ի, հարադևականություն փարը գուտա ասոր։ Այլ խոսքով, մարդ արարած գերագուրի պետք ունի, առաստաղի պետք ունի survival-նելու, դոգալու։ Իսկ երրորդ պետքը, որ մարդ արարած ունի, անալ գարավարելու, ղեկավարելու։ Երբ որ մարդ արարած իր կարողությունը կգործընցնե իր բարակաները կամ պայմանները կառավարելու հուսախապության եւ հուսահատության գերտա։ Այս 3 անհրաժեշտությունը, հիմա արագ մը այդ 9 գետերը անցնեմ, նայեցեք, թե որչապ գաբունին ասոնց հետ։ Առաջինը ասենք օդարացում, քանի որ մենք չենք ուզեր օդարալ, քանի որ փող հարաբերություն ունեցող ստեղծվածներ ենք։ Մենք չենք ուզեր անդեսալ, քանի որ մենք արժեք ունենք եւ միջ գուզենք քոյադևել, եւ քոյադևելու համար պետք է մենք ապրինք, քոյություն ունենանք։ Չներշնչվիլ, երբ որ չես ներշնչվիլ, չես ներշնչվիլ, քանի որ անդեսված ես եւ քո կարողությունդ գործընծուցած ես գարավարելու, եւ անզորեղ կամ ստրուկ, ասում ամեն մեկը, երբ որ արնենք, պիտի տեսնենք, որ ամենը իրարու հետ կապ ունեն, քանի որ մարդ առած այս 3 կարևոր պետք էր ունի։ Գրծած գցնել ասքայնը։ Երթանք Նոեմի, Նոեմին անունը շատ կսիրեմ, գիտեք ինչու՞։ Իմ մամայիս անունն է։ So Նոեմի ինձ համար հադուկ իմաստ ունի։ Նոեմի ամուսնացած էր Էլիմելեքի հետ, 2 զավակ ուներ՝ Քելոն եւ Մալոն։ Պետանյայի Պետլեհեմի մեջ ուր Գաբրեին հոնդեղ սով բադայեցավ, եւ ընտանիքը, ուրեմն Էլիմելեք իր ընտանիքը առավ, եւ Մովապի քաղաք, Մովապի շրջանը գնաց։ Հոնդեղ դարիներ մնալ է հետ, մի քանի դարիներ մնալ է հետ, Նոեմի իր ամուսինը գործընծուց մերավ։ Մինչ այդ իր դղակները ամուսնացած էին 2 մովապացի աղջիկներու հետ, մեկուն անունը Որպա էր, մյուսին անունը Հրութ էր։ Ճշմարտությունը այնպես կբադահի, որ այս 2 դղակն ալ կմեռնին։ Եվ Նոեմի կմնա առանցին։ Երբ առանցին կմնա իր 3 կարևոր պետքերը, ինչ են՝ կապակցություն, հարադևականություն, ղեկավարություն, այս իր հիմնական պետքերը կգործընցնի։ Իր հարաբերությունը կգործընցնի իրեն ընտանիքի անդամներուն հետ, չգան այլևս։ Իր հարսերը մնացած են,
իր survival-ը կգործնցրե, քանի որ անոնք էին, որ իրեն կհայտայտեին իր առօրյան, իսկ վերջի վերջո իր control-ը կգործնցրե, քանի որ չի գնար, չի գիտեր ինչպես պիտի կառավարե իր վիճակը։ Եվ այս դժվար պայմաններում մեջ Նոեմի գորոշե, որ ետ պիտի վերադառնա իր քաղաքը, իր արմատներուն։ Եվ իր աղջիկն իր հարսերը կգանչի, եւ իր հարսերուն կարաչարգե, որ ետ վերադառնան իրենց տունը, քանի որ Մովաբ եւ Բեթլեհեմ բարեկամներ չէին, հավատաշնամիներ էին։ Ինքը արդոնած էր, որ իսրայելեցի իր զավակները օդարներու հետ ամուսնանան, հիմա այս օդար աղջիկները, եթե իր հետ դաներ, հավանականություն ունի գայր, որ Բեթլեհեմի մեջ պիտի չընդունվեն։ Եվ որպեսզի աղջիկները այդ դժվարության մեջ չմնան, առաջարկեց, որ որբա եւ հրութ ետ իրենց տունը վերադառնան։ Մեկը վերադարձավ, մյուսը չի վերադարձավ։ Հիմա գանց 19-րդ համարը։ Ըստ երևույթին, ուրեմն ջանցված էր եւ ինքը ասել, «Ահա Նոեմին եկավ»։ Նոեմին գսե, «Չէ, գսե, ինձի Նոեմի մի գան չեք գսե»։ Հապա ինձի մարա պատկամին նույթին։ Եթե ձեր ամփոփումներ ունիք, առաջին մասը, որ պիտի առնենք միասնապար, պիտի տեսնենք, թե ինչ տեսակ քաչալերանք կամ ինչ տեսակ կյանք ունեցավ Նոեմի։ Առաջին նույթին մեջ հետևյալը. ամեն անց, երբ որ հուսախապութենե գանցնի, եւ հուսախապությունը իրեն արչեւ ուքա, երկու ընդրություններ ունի։ Մեկ ընդրություն անի գայ է, որ ես պիտի ունեմ այնինչ, որ ես կորոշեմ ինձի համար օգտակար է, իսկ երկրորդը պիտի ունեմ այնինչ, որ Աստված նշանակած է, Աստծո կողմեն ինձի օգտակար է։ Նոեմի առաջին մասը գնայինք, առաջին մասի մեջ պիտի տեսեք, որ Նոեմի իր չանքերովը փորձեց ինձինքին օգտակար լինել։ Երբ հուսախապության մեջ ես, նորմալ բան է, որ թունքու չանքերովդ ինձինքիդ օգնես։ Նայենք, թե Նոեմի ինչ լավ, առաջին բանը, որ Նոեմի երավ, հետևյալն էր, հրաժարական տվավ։ Ես դում պիտի վերադառնամ։ Ձերներ, առաջին բանը, որ մենք կնենք, երբ հուսախապության մեջ ենք, եւ մեր ուզածները մեր երևակայեցին պես չլար, համացայն եմ, հետս թե չեմ գիտեր, ասի իմ փորձառությունն է, ասեմ, բայց Նոեմիի պատմությունն ալ նույնն է, կհրաժարվինք։ Կորոշենք ետ երթալ, կսկսենք կասկածել, կսկսենք մտահոգվել, կսկսենք ետ երթալ։ Հոգ չէ, թե երբ որ ետ երթալ, Նոեմի մեկը չուներ հոնդեղ, նորեն մենակեր, նորեն կոնտրոլ չուներ իր պայմանների վրա, նորեն սուրվայվալ չուներ, ծևը չուներ, որ ինձինքին գրնար օգտակարը, սակայն ամենաթյուրին բանը ինչ է, հրաժարվել է։ Խորիստ, որ եթե հրաժարվիմ, կլավանա։ Օրինակներ դամ։ Երբ որ ամուսիններ դժվարություն ունենան, դիվորս։ Կորձի մեջ նեղություն ունենամ, կորձը կոցե։ Դիգինիս է դժվարություն ունիմ, ամուսին է զգամզավակներուս հետ, կեն կլամ, եթե կվերջանա հարցս։ Նո, չի վերջանա հարցիտ։ Հարցիտ կպարձվի, ավելի կմեծնա։ Ասիկա սուբքրայնը, Պետրոս ինքը Հիսուսը ուրացավ, գիտեք։ Հիսուսը երբ որ ուրացավ, Հիսուս հարություն արավ, երևացավ աշակերտներուն, քաչալերեց իրենց, խաղաղություն ցեզ եսավ։ Մի քանի շաբաթ վերջ, երբ որ Հիսուս չերևացավ իրենց, Պետրոս ասիկա արավ, հրաժարվեցավ։ Երբ որ գարցակ Հովաննու 21-րդ գլուխը, Պետրոս որոշեց, որ ետ պիտի երթա, ցգնորսության մորցավ, Հիսուս երբ որ ինքը կանչեցին, ասավ. Իմ յետևես եկուրսավ, քեզ մարդոց որսորդ պիտնեմ, ոչ թե ցուգի որսորդ պիտնեմ։ Մորսավ, ետ դարձավ։ Նոեմի առաջին քայլը գարնե, որ ետ իր դունը երթա, որ սխալ քայլ էր մարդկային օրեն։ Հիմա բիցեք, բայց օրտնվեցավ ոնդե, համացայն եմ, քանի որ Աստված ամեն բաները բարի կործակից գնանոնք, որոնք դերը կսիրեն եւ իր մով գանչված են։ Սակայն չի կաչալել, որ մենք սխալները ունենք, որպեսզի ինքը բարի կործակից լինի, քանի որ ինքը նպատակ ունի մեզ համար։ Երկրորդ մարդկային քորզը հետևյալն է. Ստիպեց, որ իր հարսերն է ետ դառնան։ Հարսերը եկած էին իր ընտանիքին մեջը օրտնվելու, եւ ինքը գանչած էր, արդոնած էր, որ իր զավակները ամուսնանան, սակայն քանի որ իր զավակները մեռած էին, գստիպե, որ վերադառնան, եւ ստիպած ադենը կուզեմ հետևյալը նշмарեք իր
խոսքին մեջը։ Ինքզինքին վրա գխրճա։ Ես ով եմ որ գսե։ Հիմա եթե ամուսնանամ իսկ եւ որ գարտակ առաջին գլուխ 8:14 համար եթե գուզես բադին վրա թիր, ասե ես ով եմ որ գսե, եթե նույնիսկ այս քիշեր ամուսնացա, զավակ ունեցա, պիտի սպասեք որ իմ զավակներս մեծնան, որպեսզի ցուցալ անոր հետ ամուսնանանք, անոնց հետ ամուսնանանք։ Ամենց որ դարձեք գսե, քացեք, իդ վերադարձեք ձեր դուները։ Հրաժարական Եվ այս անգամ հրաժարականին վրա բարդացություն, որ թիմացինն ալ սխալներն է, թիմացինն ալ շեղվի այն օրդնությունեն, որ դեր իր կյանքի մեջը փերած էր։ Ձևով մի իրենց հետևյալը սա, ասի իմ հարցս է, թող ես հետը լուծվիմ, դուք ինձ հետ մաս մի կազմեք։ Մենք շատ հաճախ, երբ որ մեր կյանքի մեջ ածևով կմոտենք, կգարձենք, որ ադիկա թիմացինին ալ լուծումն է, սակայն Բայման չէ, որ անիկա թիմացին լուծումը լա։ Երորդը, որ կնշմարենք իր մեջ, հետևյալն է, 19-22-րդ համարները, եթե ծնենք առաջին գլխում մեջ։ Եստե կնաց Բեթլեհեմ, երբ որ Բեթլեհեմ կնաց, իր առաջին բանը, որ ուրավ ինչ էր հոնդեղ, եսուր, չէ, առաջին գլուխ 19-22, ոչ երկրորդ գլուխը, առաջին բանը, որ ուրավ, հետևյալն է, երբ որ ներս մտավ, քաղաքը մտավ, գրնամ ցեզի պատմել, Մտնելուն պես ժողովուրդը հոնդեղի, ասին, ասին, մեր գիտած Նոեմին է եկավ, ըստ երևույթին Նոեմի և Ելիմելեք բավական ընդունելություն ունեցող ջանցված մարդիկ էին Բեթլեհեմի մեջ, բայց Նոեմի ջանչեցեք, Նոեմի ինչ կնշանակի, գիտեք, Նոեմի հաջելի կնշանակի, ընդունելի, ուրախություն պատճառող, Ով չուզեր այդ տեսակ անուն ունենա, ուրախություն պատճառող անուն ունիս, ուր որ երթաս մարդիկ քեզի ուրախությունը եկավ գսեն, հաջելին եկավ, չէ գսե, հիմա ինձի մարրա գոչեցեք, մարրա պարնալ լեղի կնշանակի, դարն, ինձի թարն գոչեցեք, ով մեկ վարգյան գեցիր հոստեղ, հարցում հարցնեմ քեզի, քանիներդ դուք որոշացեք ձեր անունը, գրնամ ձերքերը տեսնել, Ով որոշեց ձեր անունը։ Ձնողքդ որոշեց։ Ինչու ձնողքդ որոշեց։ Քանի որ ձնողքդ երբ որ քո անունդ որոշեց, քո անունիդ մեջ նպատակ մտեսավ, պատկան մտեսավ։ Իմ մայրս Նոեմին զիս Դանիել գոչեց։ Դանիել գոչեց, քանի որ չծնած վերջին օրը որ զիս ինձի ձնունդ պիտար, Դանիելի քիրքը գարտար եւ Դանիելի նկարակիրը գարտալով ասավ, այս ձնող երեխաս եթե դղալա, կուզեմ Դանիելի նկարակիր ունենա։ Նույն քիշերը ես ծնա։ Լավ որ հաջորդ օրը չծնա, քանի որ չես գիտի հաջորդ օրը եթե հութա կարծածած լար, անոնց հութա պիտի լար։ Փակերոջ որ Դանիել է։ Ձեր անունները իմաստ ունին, եւ մեզի այդ անուններով գանչողը հադուկ նպատակով է որ այդ անունը գտնե մեզի։ Նոեմի ինքը իր անունը փոխեց։ Եվ ընդհանրապես, երբ որ մենք կփոխենք մեր անունը, ուզենք այդ տեսակ անուն մտնել, որ հաջելի լա, լավը լա, որ թիմացինը կան չէ, սակայն այդքան դրդմած էր, այդքան հուսախապված էր, այնքան հուսահատած էր, որ սա ինձի լեղի գաչեցեք։ Աստծո խոսքի մեջ մենք գիտենք, որ Աստված Աբրահամը Աբրահամի վերածեց, ասելով, որ ազգերու հայր պիտի լաս։ Հակոբը Իսրայել գոչեց, ասելով, որ քու միջոցավդ ազգերը պիտի օրտնվին։ Սիմոնը Պետրոսի վերածեց, քանի որ Սիմոն ինքզին կգանչեր, կգարձեր, որ ինքը խախուդ էր։ Հիսուս իր անունը ժայր տրավ, ամրոց տրավ, որ քու վրա պիտի քեզմով ամուր պիտի լա պատկամդ։ Սողոս Բողոսի վերածվեցավ։ Աստված է, որ անունները կփոխե, մենք իրավունք չունենք մեր անունը փոխելու։ Երբ Աստված կփոխե, թող օրհնյալ լա իր կամքը, սակայն գտեսնեք իր հուսախապությունը, թե որ չափով հուսախապ էր, որ իր անունը փոխեց։ Հրաժարվեցավ, հարսերեն ուզեց բաժնվել, անունը փոխեց, ասոնք ամեն մարդկային գերբերեն, իսկ երրորդը որ ըրավ, չորրորդը որ ըրավ, ինքզինքը զադեց, ինքզինքը բաժնեց, մենագության մեջ գնաց։ Երբ որ հուսախապ ես եւ ինքզինքդ մենագության մեջ կգտնես, կգարձես, որ եթե մենակը լամ, լավ դիտ լավ վիճակս։ Սակայն իրականության մեջ մենագության մեջ չէ, որ մենք կաղիքնանք, կվերագանքնենք, հապա երբ որ մենք կմիանանք մեր խումբին, անոնք, որոնք մեր հարազատներն են եւ անոնց հետ մենք կզորանանք։ Եղյա 450 սուտ մարգարեներուն
մերսուց հաղթություն ունեցավ, հաղթութենեն իդկը ամենամեծ բարդությունը թիմակրավեց, դիպրեստ եղավ, ադենը պախավ, կնաց բահվդեցավ կարայրիմը մեջ, աստված իրեն երևցավ, եվսավ, ով եղի ասավ, ինչ գնես հոս, կու հարակելությունըդ վերջացած չէ, եղի ասավ, ես միայն մնացի, պոլոր Հրյաստանի մեջ միակ ճշմարիտ մարգան չէ, ես միայն դուն չի մնացի, թունգը պախիս հոս տեղեն, անցնիմ շիտակեր, մինագությունը չէ, Նոեմի ինգզինգ զադեց, և սկսավ իր մինագության մեջը, իր վերքերը լզել, խորելով, որ եթե վերքերս լզեմ, ես կաղեկնամ չաղեկցավ. Ուան, Նոեմի սական շիտակ պաներ ալարավ, Նոեմին կեշ անուն չէ, լավ անուն է, իր ռած լավ պաները հետևյալներն են, բիտի նշմարեք, որ Նոեմիի մեջ կտեսնենք հետևյալը, որ Հրութին ձրակրեց, մտածեց, ինչպես գրնա Հրութին կաչալերել. Երբ հուսախապության մեջ ես, և թժվար պայմաններում մեջ ես, առաջին խորհուրդը, որ գրնա քեզի քալ հետևյալն է, ինչպես կգրնամ ես այս փորձառութենես ուրիշին օգտակարելա։ Նոեմի առաջին խորհուրդը չեմ խորիր, որ ասի գա էր, սակայն երբ վերաթարցավ, վերաթարնալեն իդկը, սկսավ մտածել, ինչպես կգրնա Հրութին ոտքի գայնեցնել, ինչպես կգրնա զինքը կաչալերել, սկսավ անոր մասին մտածել, և երբ որ սկսավ Հրութին մասին մտածել, լավ մտի գրեք, երբ որ սկսավ Հրութին մասին մտածել, Հրութին փարիկներում մասին մտածել, ինքը վերագանքնելու ճամփու վրա ելավ, ասավ դա դիկա կործածես, որ ինքը փարելավվի, so register գնեք, որ ասի գա ձեր միտքերում մեջը, կարծանակրեք, որ ասի գա, երբ որ գսկսիս, Աստված հոպին հետևյալ ասավ, հոպ, եվ որ ամենա իր հուսահատ պայմաններում մեջ էր, և ասված զինքը գանչեց, և ասավ եգուր հաշիվ դանք, և ասված իրեն հարցումներ հարցուց, ուր է իրթուն, ես երբ դիեզերքը գստեղծ է, երբ այս պնությունը կտեսնես հզոր Սավ հիմա գուզեմ, որ երթասը սավ, և կու ընգերներդ, որ եգած էին, անոնց համար աղոթես։ Եվ որ հատվածը կգարտակ կսե, եվ որ հոպ անոնց վրա աղոթեց, ինքը պրգվեցավ, ինքը ազատվեցավ, իր թեպկերը լման փոխվեցան։ Եվ որ թուն կու հուսախապության մեջ գտատրիս, կու մասիտ մտածել են, և կմտածես անոնց համար, որ դերը կուքովը թրած է, կամ բիդի թնե օրի մեկ, և անոնց օգտակար բիդել ասված կու օրերդ բիդի օրնե, կու բարականերդ բիդի օրնե։ Հաջորդը, որ կտեսնես, Հրութին համար իր անցնազոհությունը ցույց տվավ, իր անցնազոհությամբ, իր աբրանք, իր ստացվածքը ձախեց, որպեսի Հրութը գարենա ամուսնալ, ասիք է պետք է թուք կարտակ, մենք ժամանակ չունենք, որ հատվածը կարտանք, չի նշանայի, որ հատվածը կարևոր չէ կարտարով, շատ կարևոր է, քանի որ հոնդեղեն կաղացենք, սակայն Հրութին համար միջոցները կդավ, թե ինչ ձևով գրնա Հրութին օգտակարը, իր ստացվածքը, միակ ստացվածքը, որ իր survival-ն էր, ձախեց, դվավ, որպեսի Հրութ կարենա ամուսնանալ, մտածեց, ինչ ձևով գրնա իրեն օգտակարը, Եվ որ գարտակ երորդ գլխուն առաջին երկու երեք համարներում մեջ գսե, ես բեջեք ու մասիտ մտածեմ, թե ինչպես գրնամ ես քեզի օգտակար դառնալ։ Եվ սկսավ իրեն մասին մտածելով կորձնական, գիտեք գին մարդը կորձնական մարդ է, Աստված գին մարդը ստեղծեց, որ երազող աթամին կորձնական օրեն օգտակար էր լա։ Գին մարդը այդ օգուտը կբերե մարդուն յանքի մեջ, և սկսավ կորձնական օրեն մտածել, թե ինչ ձևով գրնա Հրութին օգնել, և օգնեց։ Իսկ հաջորդը, որ գուզեմ նշմարեք Նոեմիի կյանքի մեջ, լավ պամն է, խրատ տվավ։ Ասիկա գարտանք, երկրորդ գլուխ 19-րդ համարը, 22 համարը, Գեսուրը անորը սավ, ուրդեղեն հավակեցիր այսօր, և երկրորդ գլուխ 19-ը, օքե, Գեսուրը անորը սավ, այսօր ուրգի հաս հավակեցիր, և ուր պանեցար քեզի ճանչվորություն ընողը օրհնյալը լա։ Այն ադեն անիկա իր գեսրոջ իմացուց, թե որուքով պաներ է, կործ զրածի այսին, և այն մարդը, որունքով ես այսօր պանեցա, պողոս կգոչվի։
Նոեմին իր հարցին ամիջը ասավ, «Անիգա ասավ, դերոճմեն օրհնյալը, քանի որ Անիգա ասավ, մեր օգնությունն է, մեր ազատողն է մեզի, Անիգա է որ մեզի գրնա ազատել»։ Եվ որ գկարտակ քիչ մկնա 3-րդ գլուխ 16-րդ համարը, որ ինքը գխրադե գսե քնա գսե հոնդեղ եւ անոր դագրանը ասի սովորությունը որ հոնդեղ գնեն եւ որ գարտակ պիտի նշмарեք հրութ երթա գարաչարգվի որ հրութ երթա եւ փոսի բարգած դեղը անոր ոդկերուն դագը մտնե եւ եւ քիշերը եւ որ փոս արթնա ասե որ ես քու զարադեմ եւ թուն ինձի ազատողնես ասի գարտացեք Ոս եւ որ գարտնա եւ գտեսնե որ հրութ հոն է գզարմանա գսե վաո գսե հրութ ցուն հոս ցուն գսե շատ ավելի երդասարտներու հետ կրնա երթալ եկար ինձի բռնվեցար ինձի գուզես բայց հետաքրքիր է դեվյալն է գուզեմ նշмарեք հետեվյալը որ հատվածի մեջ գսե հրութ ըրավ այն ինչ որ նոեմի խրադեց ցո նոեմի խրադեց ինչն է որ հրութին կրնա օգտակարը լալ Մեծահասակ գանայք կրնամ ցեզի առաջարկում ենել։ Դարիք չեմ ուզեր տալ, բայց եթե մեծահասակ գանայք եք, դերը ցեզ գանչած է, որպեսզի ձեր փորձառութենեն երդասարդ գանայքներուն օգտակար դառնաք։ Ձեր բարդականությունն է անիկա։ Ցեզի դրված օրհնությունն է Դիդոսի մեջ հետևյալը գարտանք։ Դիդոսի նամակը որ Բողոս արաքյալ գքրե Երկրորդ գլխում մեջ 4-րդ համարը նայեցեք ինչ գսե։ Գսե 3-ի մեջ կարդամ։ Նույնպես ալ գսե բարավներուն։ Մենք ասպարը շատ կգործածենք։ Նույնիսկ 50 տարեկան ինձինքին բարավ եմ գսեմ։ Բարավ չես ունի 50 տարեկանից։ Անոնք որոնք մեծահասակ են, գսե այն այսպիսի վարմունք ունենալ գվայլե։ Ինչպես գվայլե սրբություն, փանսարգուչը լալ։ Կինեմոլ չլալ, այլ խոսքով քինին զարա չլալ, հաբա փարի խրատ տվող։ Ասի բարավ մայրերուն է որ գսե, փարի խրատ տվող։ Ոսկ թե խրադեն նորահասակ գիները, որբեսի իրենց այրերուն եւ իրենց զավակներուն սիրեն։ Իմաստությունով Նոեմի գխրադե։ Բայց հարցումս հետևյալն է։ Դագավին հետս եք։ Վստահ։ Հրութին չանկերում մասին այն կոստը։ Քանի որ իմ նյութս հետևյալն է, հրութին չանկն էր, որ Նոեմին փրկեց։ Հրութին առարկներն էին, որ Նոեմին փրկեց։ Հրութին սերն էր Նոեմին հանդեպ, որ Նոեմին ազատեց իր հուսահատ վիճակեն։ Մինչև հիմա խոսեցանք հուսահատության պատճառները մարմնային, մարդկային օրեն եւ թե ինչ ձեւով մենք կնանք հաղթահարել, հոսքը ուզեմ սկսուշանանք եւ նայենք հրութին չանկերը, իր նվիրվածությունը, իր սերը։ Առաջին բանը, որ երբ որ Նոեմի եկավ իրեն ասավ, «Գուզեմ ցնդունը դերթաս»։ Քանիներդ պատկամը գիտեք։ Պատկամին մեջ, երբ որ ասավ, «Գուզեմ ցնդունը քնած, քնած ծնողքիդ, քնած զավակներ, քնաքու ընտանիքիդ հետ»։ Հրութ հետևյալը ասավ, հրութ ասավ, ես քեզի առանցին չեմ ցկեր։ Առաջին կարևոր գետը, որ կնշмарենք հրութի յանքին մեջ, որ հուսահատված եւ հուսահատած անցին օգտակար եղավ, ասավ, ես քեզի հետ եմ։ Հիսուսի աշակերտներուն վերջին խոսքը գիտեք ինչ էր։ Ես քեզի հետ եմ մինչև աշխարհիս վերջը։ Մենք հարաբերություն ուզող անցիկ ենք, երբ որ հուսախապ վիճակի մեջ ենք, Նոեմի հուսախապ վիճակի մեջ էր, ցուն քնա, դունդ քնա, ես պետք չեմ, ասավ ես քեզի չեմ թող, ասավ ես քեզի հետ պիտի լամ։ Քու հետ relationship։ Առաջին պետքը որ Նոեմի պետք ուներ ամբողջացնելու սիրող անցը, որ անալ հուսախապ էր, բայց այդ հուսախապ եղող անցը հուսահատածին, ասավ ես քեզի առանցին չեմ ցկեր։ Ես քեզ հետ եմ։ Ուր որ ես ես քեզ եմ։ Ուր որ մնաս հոն պիտի մնամ։ Քու ժողովուրդդ իմ ժողովուրդս պիտի լա։ Քու աստվածդ իմ աստվածս պիտի լա։ Երկրորդը որ կնշмарեք հրութի մեջ իր սերը Նոեմիի ապրելու survival-ի գարիքին օգտակար դարձավ։ Նայեցեք ինչ գսե առաջին գլուխ 17-րդ համարի մեջ գսե ուր որ ես ասավ ցուն քեզի հետ քու մեջ պիտի լա։ Նայեցեք ինչ գսե որտեղ որ ցուն մեռնես
այնտեղ ես կմեռնեմ, հոն կթաղվեմ, թող դերը այսպես եւ ասկե ավելին ունենցի, միայն մահը զիս քեզ մե պիտի բաժնե։ Այլ խոսքով ցուն եւ ես մեկ ենք։ Ես նվիրված եմ քեզի, ճիշտ ամուսնական կյանքի գնում, ես նվիրված եմ քեզի, ցուն եւ ես մենք ենք։ Հրութը ստիպված չէր ադիգանելու։ Կուսախապված էր գրնար ետ վերադառնալ, բայց Աստուծո մեջ ստացավ գիտնալով, որ այս գինը ինձի պետք ունի, այս մայրը ինձի պետք ունի, ես այս մորը զավգին այդ ուխտը ազեմ, ես այս մարեն պիտի չի բաժնեմ, հա բա անոր հետ գողագից պիտի լամ, անոր հետ պիտի մեռնելու էլ պատճառը մոլը լամ, հետը լամ։ Իսկ երրորդը որ կնշմարեք, Հրութ հնազանդեցավ իրեն։ Երրորդ գլուխ 5-րդ եւ 6-րդ համարի մեջ, երբ որ Նոեմի եսավ քնա եւ այս բաները ըը որբեսի Պոսը քեզի հետ ամուսնանա, քնած հնազանդեցավ, կգարթանք հետեւյալը, գսե Հրութը եսավ, ինչ որ գսես պիտի ընեմ ես, ինչ որ առաջարկեցիր քո պատվերդ պիտի կատարեմ։ So, առաջինը անոր պետք ինչ էր, հավարադեւ փող հարաբերություն, Հրութ իր սիրով փաստեց փող հարաբերությունը։ Երկրորդը, որ պիտի նշмарեք, իրեն ասավ, ես քեզի հետ պիտի ըլլամ եւ քեզի պիտի ապրեցնեմ։ Եվ իրականության մեջ, երբ որ գարտակ երկրորդ եւ երրորդ գլուխը, Հրութ քորզի կնաց, Թրամփ շահեցավ, գերագուր արավ եւ Նոեմին գերագրեց։ Նոեմին ամենակարևոր պետքին հասավ։ Իսկ երրորդը, I love this one, Երանի արի ու նրանք բոլոր բացությունը գարտայից էսի, երրորդը Պողոսի հետ ամուսնացավ, Պողոս ինքը գին արավ, պատմությունը շատ հետաքրքրական է, ինչպես արավ, գին առնելեն ետքը, զավակ ունեցավ հետը։ Զավակ ունենալեն վերջը, ես շատ գիներ տեսած եմ հետևյալը, ասի իմ բեբեքս էտ ու մի տպնար, մանավանդ գեսուրին, ասի ես պիտի հոգտանիմ, ասի իմ զավակս է, ինձ մե եկած է, մանավանդ երբ որ 40 տարեկան եմ վերես եւ զավակ ունես, չլա որ մեկը տպնա, ցերկդ լվացիր, ոտկդ լվացիր, երեսդ լվացիր, թեղը դարիր, ամեն ինչ աստղներդ կառնվեցար, ամեն ինչ առնվեցավ, զավակից չի տպա, չես կրնար փամանել։ Չնայած եմ տեսել եմ մոր պաշտպանող հոգին, բայց Հրութ քիծավ իր թերը ինչ է հոստեղ, ինգածը, հուսահատածը պիտի ոտքի հանե։ Աստված փերածեր Հրութը Նոեմիի յանքին մեջ, որ Նոեմին վերագանքնեցնե։ Եվ հետաքրքրական է, բեբեք ունեցավ, առաջին բեբեքը իր մեծ դարիքին, առավ բեբեքը իր եսուրին ցերկը տվավ։ Եվ Աստծո խոսքը հետևյալը գսե, եւ գսե Նոեմի տայյակը դարձավ այդ բեբեքին։ Հետաքրքրական չէ, որ գտեսնես ինչպես իր բեբեքը գուդա իր գեսուրին։ Բահմը նորեն ցեզի հետ երթամ, ինչ որ սկսա, survival, relationship and control։ Եվ որ բեբեքը գուդա դայագին ցերկը, ինչ կնշանակի գիտեք, իշխանություն գուդա, որ գեսուրը բեբեքին վրա կառավարության առանձնաշնորում ունենա, ռեգավարելու առանձնաշնորհումը։ Նոեմի պետք ուներ ադիգա, պետք ուներ, որ ինքզինքին լավ ըսկա, դեսնե, որ դերը զինքը վերագանքնեցուց, եւ առիթ ունեցավ ավասիկ իր բարավ դարիքին մեջը բեբեք ունենալ իր ցերկերում մեջը, թեպետեւ իր արյունով չեր ծնած, բայց այդ իրավունքը դրվեցավ իրեն։ Ձերներ, մենք կյանքի մեջ հուսախապ կլանք եւ հուսահատ կլանք։ Ամեն մարդ նույն վիճակներ են գանցնի, ամենս էլ նույն պայմանները ունենք կյանքի մեջ, սակայն հետաքրքրականը հետևյալն է, թուն գրնաս հուսախապ եղած ադենդ, նայիլ թե դերը ով թրած է քո կովդ, որ քեզի հանդեպ սեր գծությունե եւ քեզի գրնա վերագանքնեցնել, փնդրե, քանի որ Աստված հավատարիմ է, որ մեր պետքերը պիտի հոգա։ Չիտակեմ տեսել եմ, Աստծո խոսքը գսե, պիտի հոգա մեր պետքերը։ Եթե պիտի հոգա մեր պետքերը, եթե հուսախապ ես եւ այդ հուսախապությունը քեզի հուսահատության առաջնորդած է, մի մինակ մնար, մի հրաժարվիր, մի եդև երթալ, մարդիկ կովդ մի հերացնել, հապա բաց աչքովդ նայիր
թե ով գա քո շուրջդ, ով է դերը թրած քո շուրջդ։ Քանի որ ան որ քո կովը դե Աստծո նշանակած անձն է, մանավանդ եթե այդ անձը հավատացյալ է, Աստծո սեր մեկն է, Աստված այդ անձը թրած է քեզ վերականգնեցնելու։ Խոնարհիր այդ անձին հետ խորզակցելու, ընդունիր այդ անձը, մտիկրե այդ անձին, քանի որ այդ անձին մեջ սեր թրված է քեզի հանդեպ։ But come in, make master. Yegor Master de Vialme. Terevis Aspat Kez Terade Megumakov. Wortun I'd Siro answer alas, I'd unseen. If Terevis Kukovat Ansikan Vorong, Husahapen, Yev Husahadutian Vijagi Machen, if Terevis Yanken Vazan Snelu Vijagi Machen, Pais Aspat Kez Terade Anonskov. If քեզի է որ գան չէ, ասելով այս անձը պետք ունի survival-ի, այս անձը relationship-ի պետք ունի, այս անձը օգտակարության պետք ունի, կառավարության պետք ունի, եւ ցուն պետք ունի լալու այն անձը իր ցանկի մեջ, ցուն պետք ունի հրութը լալու իր ցանկի մեջ, որ զինքը քաչալերես, որփա մի լար, որ երբ որ քեզի գղրգե երթաս, Տերևս ասված մասնավոր քեզի դեղ մտրած է այսօր, որ մեգումը հուսահատու թենեն վերականգնեցվես։ Որ եթե հուսահատած ես, պնդրե շուրջդ ով գա։ Եվ ջանցիր, որ ով որ գա, Աստծո նշանակած անձն է դա։ Իսկ եթե հուսահատած չես, եւ օժարագամություն ունես զարայելու, Նայեր շուրջդ, ով գա, որ հուսահատած է, որ ցուն գրնաս, անոր վերականգնեցնել։ Այս բոլորը ասելես, եթե ներողամիտ եղեք, որ բոլոր հատվածը չի գարտացի, որ պատմությունը նման չպատմեցի ձեզ, բայց կհուսամ, որ քոնե արիք այնինչ, որ պատմությունը կներկայացնե։ Պետք է խնդրեմ ոտքի գայինենք այս պահուն։ Եթե հուսահատած ես, առաջին բանը, որ ասեմ, այո, նայեր շուրջդ, ով գա, բայց անգերաչ ասեմ, որ Հիսուս քու շուրջդ է, Հիսուս քու կովդ է։ Եթե հուսահատած վիճակի մեջ ես, եւ դագավին դերոջը չես հանձնված, մեկը գա, որ քեզի պիտի ցցնե իր ափը, պիտի ասե, այս ափիս վրա քամին դեղեր կան, որ քեզի համար խաչվեցա, քեզի համար արյուն տապեցի, եւ պատրաստ եմ այսօր քեզ փրկելու, հավատա եւ պիտի փրկվես։ Առաջ որ ուրիշներուն այս, առաջին անձը, որ պետք է դեսնես, Հիսուսն է, որ քեզի ցանկ է պատրաստ է քո հուսահատությունը ամոքելու, փրկելու, ազատելու։ Եթե չես ընդունած Հիսուսը, այսօր կհրավիրեմ քեզ, որ ընդունես, քանի որ քեզ հավիտենական սիրով սիրած է, եւ ուզե քեզ վերագեն կանգնեցնել։ Իսկ եթե Հիսուսը ընդունած ես, եւ հուսահատ վիճակի մեջ ես, մի մինագանար, մի առանցնանար, մի երթարսելով, որ օ ես իմ դերդերս պիտի քաշեմ, դուք ինձ չեք կնարոգնել, դերը մեկը թրած է շուրջդ, թերևս երկու հոգի թրած է, թերևս երեք հոգի թրած է, որ պատրաստ է քեզի զորավի կանգնելու, քեզի քաչալելու, քեզի խրատելու, մտիր անոր թևերուն տակը, արդոնե, որ այդ անձը քեզի քաչալել է, այդ անձը քեզ զորացել է, չեմ գիտեր ով է, ինչ է, բայց դու գիտես այդ անձի կյանքի մեջ, արդոնե, որ քեզի կան եւ օգնեն։ Իսկ եթե այս երկուքին ալ չես պատկանիր, հարցում ունեմ քեզի, կա մեկը, որ ցուն այսօր պատրաստ ես քաչալելու, մեկը կա շուրջդ, որ հուսահատ է, որ ցուն միայն ցուն գրնաս այդ անձին հրութը ալ, որ դերը կործած է քեզի, եկավոր Հայր, ցուն գիտես ով խոսե, եւ գիտես թե որ չափով պատկամը խոսեցավ, անոր որոնք խոսե։ Սրդերը կնովը, մտքերը կարավարողը և հարցերում պատասխանդը ողոթումից։ Նաղոթեմ, որ այս պահում մեզ մի ամեն մեկուն հասնես և մեզի վերագանքնեցնես, եթե հուսահատած եք, ամեն պատի առաջ Հիսուսի սիրով, եթե մեր հրութները, որ մեր շուրջը տրած ես։ Իսկ եթե դեր մենք այս վիճակներեն դուրս եկած ենք, ցցուր մեզի, որուն գրնանք մենք հրութը լալ, որ անոնց կյանքերը քաչալենք եւ զորացնենք եւ մխիթարենք եւ վերակենդանենք։
Սիրելի հայրենիներ, մենք մեծ ուրախությունով կհրավիրենք ձեզ մեզի միանալու ամեն գիրակի այսօր այդ ժամը մեկին հայկական չերմ հոգիով դերը բաշտելու և օգտաշատ բակկամներ լսելու, նույնադեն մանուկներու և բադանիներու ձրակիրները վայելելու։ Ամեն չորեքշաբթի ժամը 11-ին կանանց Սուրբ Գրքի սերդողություններ կկատարվին 204 սենյակի մեջ, որոնցուք սրդանց հրավիրված եք։ Ամեն օրպատ, ժամը 7:30-ին բոլոր ընտանիքով կհավաքվենք աստվածաշունչը սերդելու։ Հատուկ հայտակիրներ ունենք մանուկներու, մանգամուսուրենը սկսյալ, մինչև երկրորդական վարժարանի պատանիներու համար։ Սրդանց կհրավիրենք մեր բոլոր ազգի զավակները, մեծ կամ բզդիկ, այլ կամ գին, թորնիկ կամ ձորնիկ, քրիստոնեական օրակրություն եկեղեցին միշտ պատրաստ է ձեզի ողջակուրելու, ընդունելու և քաջալերելու ձեր բաբենական հավատքի ճամփորդության մեջ։ Հրամեցեք, մի ուշանաք մեզի միանալու։